Ես ձեզ վստահեցնում եմ, որ այս տան ապագա գնորդի բախտը բերելու է, որովհետև ամեն մի մանրուք ու դետալ մտածված է։ Տեսեք, ինչ գեղեցիկ պանորամային ապակիներ ունենք, անկյունային, ելք դեպի բաց պատշգամբ, հյուրասենյակն է, ինչպես տեսնում եք, շատ գեղեցիկ գունային համադրություն ունի վերանորոգման հետ միասին։ Այս բնական քարը, ինչ տեսնում եք քարային, դա բնական է, հյուրասենյակը խոհանոցի հետ միասին է, էլի շատ գեղեցիկ լույսերով, ոնց տեսնում եք, այդպես վաճառվելու է, մեծ հեռուստացույց, մի հատ խնդրում եմ այստեղ նայեք։ Որ տանը կտեսնեք այդպիսի բան։ Տան ընդհանուր մակերեսը 110 քառակուսի է, սա նախասրահի հատվածն է, որը շատ մեծ է, հայելի ունենք պահարանով, ու եկեք նայենք արդեն ննջասենյակները։ Սա առաջին ննջասենյակն է, առաստաղները բարձր են, իր առանձին զգեստասենյակով, պահարան, հայելի, մեծ մահճակալ, ելք դեպի բաց պատշգամբ, եթե նկատեցիք, շատ լուսավոր ու արևկող բնակարան է։ Այս տանը ամեն մի մանրուք ստեղծված է բարեկեցիկ կյանքի համար։ Սա երկրորդ ննջասենյակն է, էլի իր առանձին զգեստասենյակով, էլի պահարաններ, այստեղ էլ հայելի, պահարան, պահարան, մեծ մահճակալ ու ամենակարևորը ունի իր առանձին սանհանգույց լոգասենյակը։ Սա ընդհանուր սանհանգույց լոգասենյակն է, տեսեք ինչքան գեղեցիկ է, ու անգամ սա է մտածված, երբ որ պարկ եք, լոգանք ընդունեք, կարող եք խմիչք ու միրգ վայելել։ Այս հատվածում մուտքի դուռն է, պահարանները, ինչպես տեսնում եք, ներկառուցված շատ են, ու եկեք գնանք պատշգամբ։ Ես հիմա այստեղ նստած հիասքանչ տեսարան եմ վայելում, իսկ դուք կվայելեք, երբ որ գնաք այս բնակարանը ընդամենը 340 հազար դոլարով։